Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, դուք Միլայի խոհանոցում եք, այսօր ձեզ եմ ուզում ներկայացնել արևելյան հալվայի մի հետաքրքիր բաղադրատոմս։ Վերցնում ենք 1 բաժակ ալյուր, սա 250 գրամանոց բաժակ է, 250 գրամ շաքարավազ, նույն բաժակի չափ ջուր, այսինքն 250 միլիլիտր, 100 ml բուսայուղ, 150 գրամ կարագ, վանիլին, վերցրել եմ նաև մանրացրած ընկույզ, որը ամենևին էլ պարտադիր բաղադրիչ չէ։ Հիմա առաջին քայլով պետք է պատրաստել օշարակը։ Իրար ենք խառնում շաքարավազը եւ նույն չափով ջուրը ու դնում եռալու։ Հենց սկսեց եռալ եւ պղպջակները խոշորացան, նշանակում է օշարակը պատրաստ է։ Հենց այդպես էլ հիմա կվարվեմ ես։ Ահա այսպես լցնում եմ ջուրը եւ դնում գազօջախին, որ պատրաստեմ օշարակը։ Որպիսի մեր հալվան անուշաբույր լինի, ես օշարակի մեջ գցեցի 1 ձողիկ դարչին։ Իսկ հիմա հաստակով թավայի մեջ ես լցնում եմ 1 բաժակ ալյուրը եւ բովում մինչեւ դառնա սրճագույն, մուգ շականակագույն։ Ահա այսպես շարունակ պիտի խառնել, որովհետեւ ալյուրը սովորություն ունի ընթացքում շատ արագ վառվելու, դրա համար շարունակ պիտի խառնենք։ Ահա այսպես շարունակ խառնում ենք։ Ինչպես նկատեցիք, արդեն ալյուրը սկսել է բովվել։ Հիմա կավելացնենք կարագը եւ բուսայուղը։ Եվ արագ խառնում ենք, որպեսզի դառնա միատար զանգված։ Ահա այսպես։ Ահա այսպես։ Ավելացնում եմ վանիլը, ինչպես նաև մանրած ընկույզը եւ շարունակում խառնել, դեռ պետք է գույնը էլի մի քիչ մքանա։ Իսկ հիմա, սիրելիներ, դանդաղ եւ զգուշորեն լցնում ենք օշարակը։ Ամբողջը լցնելուց հետո խառնում ենք, որ դառնա միատար զանգված, ահա այսպես։ Բարեկամներ, ահա այսպես շարունակում եմ խառնել եւս 2 րոպե եւ մեր անուշաբույր հալվան պատրաստ կլինի։ Կձևավորեմ եւ կթողնեմ սառչի։ Ճաշակեք խաղաղությամբ, ձեր Միլա։ Ահա եւ մեր անուշաբույր եւ գեղեցիկ հալվան պատրաստ է։ Սիրելիներ, փորձեք այս տարբերակը, վստահ եմ շատ կհավանեք։ Ահա այսքանը։